քիչ առաջ Գյումրու ավականու Մայր Հայաստան խմբակցությունը հայտարարություն է տարածել եւ դատապարտել է մեր ներկայացուցիչները Գյումրիում են, տեղում են եւ իրավիճակից դրսված համապատասխան գործողություններ կարվեն մեր թիմակիցներն են հիմա տեղաշարժում այնտեղ ես էի ուզում գնալ տեղում հասկանալ ինչ պետք է կազմակերպել ճիշտ ասած ձեր եթերը կան դե եթերից հետո կարող եք այո արդեն հայտարարել եք պայմանավորվածություն կար դրա համար չուզեցա որպեսզի այդ պայմանավորվածությունը խախտվի այս իրավիճակը դատապարտել է նաև վաղարշաբաթի ավականու ընտրություններում մեր համայնքապետի տեխնացու Գրիշա Հարությունյանը եւ ընդհանուր առմամբ ասեմ այստեղ բացարձակապես կապ չունի թե ով է Վարդան Ղուկասյանը հավանում ենք նրան չենք հավանում ես անկեղծ ասեմ տեսակային ոճային եւ այլ առումներով օրինակ ինձ համար լրիվ հակադիր մարդ է եւ ինձ համար բացարձակ անկալելի մարդ է ամբողջությամբ անկալելի մարդ է դե տեսակետի առումով ես այլ բան եմ ուզում ասել դա կապ չունի ես հենց դրան եմ բերում նրանք ովքեր ասում են դե Վարդան Ղուկասյանը այսպեսին է այնպեսին է ես էլ ունեմ իմ տեսակետը բայց տվյալ դեպքում հարցը Վարդան Ղուկասյանին չի վերաբերում տվյալ դեպքում հարցը նույնիսկ քաղաքային իշխանությանը չի վերաբերում տվյալ դեպքում հարցը վերաբերում է նրան որ Նիկոլ Փաշինյանը քանի որ իրականացնում է թուրք-ադրբեջանական պահանջները այսպես նրանց նախապայմաններն է կյանքի կոչում այդ կյանքի կոչման համար ինքը պետք է հնարավոր բոլոր այլընտրանքային ինքնուրույն դիմադրության եւ այլ տիպի օջախները ոչնչացնի եւ դա վերաբերում է եւ հայ առաքելական եկեղեցուն դա վերաբերում է առանձին անհատների ես հիմա մի բան եմ ուզում ասել տեսեք որը վերաբերում է ընդհանրապես այս մեզ պատող էս ողբերգությանը մարդիկ կային ովքեր մտածում էին որ օրինակ Բագրատ Սրբազանը դե ինքը որոշել է քաղաքականությամբ զբաղվել դրա համար էլ երևի իր դեմ ինչ-որ գործողություն են անում ես քանի որ քաղաքականությամբ չեմ զբաղվում կամ երևի թե Բագրատ Սրբազանը պետք է չզբաղվեր քաղաքականությամբ եւ ահա նրա հետ այդպիսի բան տեղի չէր ունենա Միքայել Սրբազանը հարցազրույց է տվել դե ես չեմ տվել հարցազրույց երևի Միքայել Սրբազանը պետք է չտար այդ հարցազրույցը եւ նրա հետ դա տեղի չէր ունենա Գյումրու քաղաքապետը երևի ինչ-որ կոլորիտային մարդ է ինչ-որ բաներ է ասում սուր բաներ է ասում համել ասենք մենք քաղաքային իշխանության հետ կապ չենք ունենում դրա համար երևի մեզ հետ ոչինչ տեղի չունենա բայց այդպես շարունակելով ի վերջո գործը կհասնի այն մարդուն որը ասում է որ ես սրբազան չեմ ես հարցազրույց չեմ տալիս ես քաղաքապետ չեմ ես քաղաքական գործիչ չեմ ես այս չեմ այն չեմ եւ ինձ բան չի պատահի եւ ահա երբ որ կան այդ մարդու հետևից արդեն էլ որևէ մեկը չի մնա որպեսզի այդ մարդու իրավունքների համար պաշտպանի ինչը տեղի ունեցել փաստացի եթե քաղաքական եւ այսպես արժեքային գնահատական տանք եւ իրավական տեսակետից դիտարկենք ինչ է տեղի ունենում Գյումրու քաղաքապետարանի հետ ապա կստացվի հետեւյալը Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովի ամբիոնից հրահանգներ է տալիս ապօրինի եւ ասում է հեսա կտեսնեք ինչ են կանելու Գյումրու քաղաքապետի հետ դա իրավապահ կոչված համակարգ ընդունում է որպես ցուցում եւ գործողություններ են արվում Գյումրու քաղաքապետարանի դեմ քաղաքապետի դեմ Սա ապօրինություն է, սա հարձակում է տեղական ինքնակառավարման համակարգի վրա։ Սա այսպես կոչված ժողովրդավարության վերջին փշրանքների ոչնչացում է, եւ սա նաեւ մեսիջ է, օրինակ վաղաշաբաթի ընտրություններից առաջ, որ ահա մենք տեսեք ինչ կանենք, եթե հանկարծ մեր մարդը չլինի։ Եվ սա հաստատում է այն ողջամիտ կասկածը, որ Փարաքյանում տեղի ունեցած սպանությունը քաղաքական է, որովհետեւ ապօրինի ձևով փորձեր արվել ժամանակին իշխանություն վերցնել չեն կարողացել, միտեղ կալանավորում են, միտեղ չեն խոչընդոտում առնվազն չեն խոչընդոտում, մյուս կողմը ԿՊ է, չէ՞ եղել։ Չեն խոչընդոտել, որպեսզի այդ այսպես կոչված վենդետայի վարկածը եթե վերցնենք, չեն խոչընդոտել, որպեսզի այդ վարկածը կյանքի կոչվի։ Այսինքն առնվազն լուր հետևել են, թե ինչ զարգացում կարող է տեղի ունենալ եւ պատահական չէ, որ դրանից հետո սկսեցին արդարացնել այդ սպանությունը։ Սպանողին ներկայացնեն որպես զով, որպես կինոյի տղա, այսպիսի մարդ, որը դարդեր է ունեցել եւ այլն, ես չեմ ուզում մտնել այդ գործի դետալների մեջ։ Ես հիմա տեսնում եմ քաղաքական process, որը ուղղված է ամբողջատիրական համակարգ ստեղծելուն։ Եկեղեցու դեմ էլ տեսեք ինչ են անում, ասում են մենք եկեղեցու դեմ չենք, ասում են առանձին եկեղեցականների դեմ ենք։
Բայց զուգահեռ անցկացնեմ, ինչ էին անում սրանք բանակի հետ Արցախը հանձնելուց առաջ եւ Հայաստանը թուրք-ադրբեջանական տանդեմի ոտքերի տակ դնելուց առաջ։ Ասում են, «Սիրելի ժողովուրդ, դուք եկեք մեզ աջակցեք, մենք այդ զինվորականության վերնախավին ոչնչացնենք, մենք ձեր երեխաներին կլուբնիկով կպահենք բանակում»։ Այդ կլուբնիկը ցույց տալ բառից բուն իմաստով այդ շուլերական մոտեցումը, որ իրենք արեցին, կլուբնիկ ցույց տալով ոչնչացրեցին հայկական բանակը։ Ոչնչացրեցին Արցախը։ Ասեցին դուք աջակցեք առանձին զինվորականներին, մենք տանենք, դատենք, վարկաբեկենք, ոչնչացնենք, բայց փոխարենը մենք հեսա տեսեք ինչ ենք անում։ Բանակը ոչնչացրեցին, այդ կլուբնիկ ուտող երեխաներից մի քանի հազարի գլուխը կերան, պատերազմ բերելով եւ պարտության տանելով, եւ Արցախի հետ կապված ինչ էին անում։ Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը շատ վատն է, նրանց պետք է դատել, նրանք թալանչիներ են եւ այլն, թալան, կոռուպցիա եւ այլն, այդ բառերը իրենք այլևս պետք է չօգտագործեն, դրանք թալանի, կոռուպցիայի կորիֆեյներ են, ասեր են, ակադեմիկոսներ են, այսպես ասած, բայց քարոզչական դաշտում, երբ որ իրենց վարկաբեկում են, թվում է թե այդ առանձին անձանց են վարկաբեկում։ Եվ հարցը առաջանում վարկաբեկում են կամ քննադատում են ինչ նպատակով։ Քանդելու ռազմաքաղաքական ղեկավարությանը վարկաբեկեցին, հիմա էլ մեծ հաշվով տարածում են, որ այո, նրանք ովքեր որ Բաքվի բանտում տառապում են, դրանց հասնում է, որովհետև դրանք թալանչիներ են եղել եւ այլն։ Թալանչիներ են եղել, չեն եղել, այն որ ասում է դա այլ քննարկման հարց է, բայց երբ որ դու դնում ես խնդիր, որ ղեկավարությանը վարկաբեկես, որպեսզի Արցախը հեշտ հանձնես, այ դա արդեն դավաճանություն է կոչվում։ Հիմա նույնը էստեղ է, անկախ դրանից, ով ինչ կարծիք ունի Վարդան Ղուկասյանի մասին, ով ինչ մոտեցում ունի ընտրությունների արդյունքների վերաբերյալ, ընտրված համայնքապետի մասին, այո, ով ինչ այդ նույն շարքի մեջ է, պես բան չի։ Այո, ով ինչ կարծիք ուներ, ասենք ժամանակին Մամիկոն Ասլանյանի մասին եւ այլնի մասին։ Չէ, սրբազանների մասին նաեւ, այդ ամեն ինչ մի շարքի վրա է։ Մի վարքան, ես կարծում եմ, որ ովքեր որ ինչ կարծիք ունեն, պետք է դնեն մի կողմ, որովհետեւ բոլորը իրանց առավելություններով ու թերություններով հանդերձ հայկական երևույթներ են։ Սա շատ կարևոր է։ Եվ սրբազանների հետ կապված ես կասեի, որ պայքարը գնում է ոչ թե կրոնական, այլ հետեւյալը քրիստոնյաների եւ անաստվածների եւ հակաքրիստոնյաների։ Ես չեմ ասում առաքելական եկեղեցու հետևորդներից։ Նրանք ովքեր աթեիստ են, այսօր ամենաշատը պետքա պաշտպանեն սրբազաններին։ Ինչու՞, որովհետեւ աթեիստ լինելն էլ իրենց մասով է իրենց իրավունքները պաշտպանելու քայլ ենթադրում, իսկ Նիկոլ Փաշինյանի պարագայում իրենց հավատքի բացակայությունից, աթեիզմից, ասենք չգիտեմ, տարբեր իրավունքներից եւ իրենց ներքին որոշումներից զրկված են լինելու բոլորը։ Ինքը ուզում է Հայաստանցուն դարձնել չմտածող կենսաբանական մի հատ իշոր գոյություն, որը պետքա սպասարկի թուրք-ադրբեջանական շահերը, որպեսզի ինքը եւ իր ընտանիքը իրենց կաշին փրկեն։ Սա գլխավոր մեսիջն է, ինքը իր կաշին փրկելու համար հայաստանյան բոլոր օջախները վերացնում է։ Մեկը լավն է կառավարում, մեկը վատ, դա էական չի։ Կարևորը որ նրանք հայկական երևույթներ են։ Իսկ սա թուրքական երևույթ է։ Սա շատ էական տարբերություն կա։ Նիկոլ Փաշինյանի վարածը թուրքական է։ Ինչ է առաջարկում, տեսեք, դուք կասկած ունեք, որ այն Մոլդովայի օրինակի ինչ որ եղավ, չի տարածվի այստեղ։ Այսինքն վաղաշաբաթի ընտրություններից առաջ, ասենք, ձեզ ձերբակալեն, եթե մի քիչ ակտիվ խոսեք կամ համարձակ, ձեր տեխնացուին ձերբակալեն, ընդհանրապես թույլ չտան սրան կամ նրան մասնակցել։ Հիմա ասում եք ուրիշ բան մարդկությունը առաջ չի բերել, բայց ոնց որ թե բերել է, բացի ընտրություններից բացի ուրիշ բան հնարավոր չի։ Այս մարդը արդեն ավարտում է ընտրությունների թեման։ Բոլոր դուք ինքներդ եք ասում, որտեղ որ այդ օջախներ կա, այդ հարցերը լուծում են, այնտեղ Փարաքյարի հարցը լուծեցին, հիմա Գյումրու հարցը վստահ եմ կլուծեն, որովհետև ես առանձնապես սպասելիքներ չունեմ ընդդիմությունից, որ այսօր ինչ որ մի process կտանի, ինչ որ մի բան կանի կամ կգնան Գյումրի կհասնեն կամ դա տեղի կունենա։ Եվ ավելի ջլատված, ավելի կոտրված հիմա վաղաշաբաթում կլինի, այդ վախը այսպես պահելով, որ հեսա սրանք կձերբակ վստահ է, որ միջև այդ մի քանի օքել կձերբակալի։ Ու այսպես ուր են գնում, ինչ է տեղի ունենալու, ինչ է կառաջարկում, ինչ է արվում։ Ընտրությունները գործիք են, որից չի կարելի հրաժարվել։ Ճիշտ է, գործիք են, բայց դուք տեսնում եք այդ գործիքի դեմ ինքը այսպես մի հատ քլունգ առեք տալիս է գլխներին, համատարած։ Մեր գլխին է տալիս համատարած։ Քլունգի դեմ մեր կանգնած ինչ պիտի արվի։ Եթե դուք ասում եք ընտրություններ, եթե ասում եք դեմոկրատիա, եթե ասում եք խոսքի ազատություն, եթե ասում ենք հրաշք արևմուտքը իր դեսպանատներով, թքած ունի հրաշք արևմուտքը այդ ընտրությունների վրա ընտրված քաղաքապետին, այս
հեսա վստահ եմ քարշ տալով կտանեն, ծպտուն դուրս չի գալու որևէ դեսպանատնից։ Ուրեմն ինչի մեջ եք մեկ եւ ինչ պիտի արվի։ Ես ասեմ, ես ձեր խոսքի կոնտեքստից ելնելով ասեմ հետեւյալը, որ ես չեմ ուզում հիմա դրթել ձեզ մի process-ի, որի հետ կապված դուք իրավական խնդիրներ կունենաք, առանց հետ էլ ձեր վրա կոնկրետ Ինչ նշանակում է process-ը։ Ես հիմա ասում եմ, որ այս ճանապարհները փակուղի են, դուք համաձայն չեք, որ փակուղի են։ Ընտրության ճանապարհ։ Մոտ են, բայց հրաժարվել ընտրություններից ես հիմա ճիշտ ասած չեմ ուզենա այդ ուղղությամբ տանել խոսակցությունը ձերից շահերից ելնելով մերից շահերից ելնելով ինչի ասենք հիմա դուք ասում եք ընտրություններ են ընտրություններում մենք գնում ենք ընտրություններով այս մարդը ասում եմ ընտրված մարդկանց նկատմամբ տեսեք ինչ է անում ես չգիտեմ դուք եք քաղաքագիտությամբ զբաղվել հիմա քաղաքական ինչ ճանապարհ կա եւ ինչ եք դուք առաջարկում եւ ինչ պիտի արվի եթե ընտրության ճանապարհը այս մարդը ընտրված մարդուն հիմա կալանավորելու է տանելու է գործիքակազմերը օգտագործելու են բոլոր քաղաքական գործիքակազմերը օգտագործվելու են այսինքն ընտրությունները որպես գործիք օգտագործվելու մենք դրանից չենք կարող հրաժարվել նրանք ովքեր հրաժարվում են դրանից թող այլընտրանք առաջարկեն մեր այլընտրանքը առաջարկած սա է սա պայքարի օջախ է որից մենք չենք ընտրության տեխնացուներին հավաքելու է ինքը բոլոր ակտիվին հավաքելու է ես չգիտեմ եթե ձեր մեջ ակտիվություն տեսավ կհավաքի կարող է տեսնի չէ այնպես առանձնապես թույլ եք ոչ մի բան չի անի ինքը դուք համաձայն եք չէ որ նոր քիչ առաջ էլ ասեցի անհատներ լիդերներ ղեկավարներ այդպես չէ որ օրական ծնվում են եւ ես չգիտեմ մոբիլիզացնել եւ ինչ որ ուղղությամբ չտանենք այս խոսակցությունը ես այսինքն պայքարյալ ճանապարհ չկա միակ ճանապարհը ընտրություններն են նաեւ ընտրություններն են նաեւ ընտրություններն են ճիշտ եք այո մնացած ճանապարհները պետք է տեսնել ինչքանով են արդյունավետ ես չեմ ուզում ասել բաներ կամ այ հիմա ոնց եք տեսնում հիմա քաղաքապետին տանելու են ոնց եք ընտրված քաղաքապետին տանելու են արևմուտքը լռելու է դեսպանատունը լռելու է ուժայիններին լցրել է Գյումրի քաղաքական ուժերն են զբաղված են ընտրություններով ոնց է լինելու չենք կարող հիմա մոխիրի թափել գլխներից ասենք վայ տարա process է պետք է տանեն այդպես պատերազմի ժամանակ է զոհեր են լինում հիմա էլ քաղաքական process է դե մենք այն ժամանակ ասում էինք process-ա ոչինչ սա մեր բանը թող տանեն Ռոբերտ Քոչարյանին թող տանեն չէ հիմնական այդպես գնաց ամեն ինչ թող տանեն տենց բոլորին բայց մենք ասում ենք դրա գինը Արցախն է հիմա որ տանեն գինը Հայաստանը չի պարոն Թևանյան դե այլևս գինը Հայաստանը չի դուք իդես լավ գիտեք բոլոր առումներով էլ այդպես է բայց հիմա ասեն վայ ես ինչ վիճակներ է դա էլ ճիշտ չի ես հիմա ասում եմ որ մենք այս ամեն ինչը գնահատելով մտնում ենք քաղաքական process-ի մեջ ընտրություններից հրաժարվելը կլինի նվեր գործող իշխանության ես չեմ ասում նվերից ասում զուգահեռ ինչ որ բան է այս պահին դրա մասին է խոսքը պետք է նայեք դե ճիշտ ասած մարդիկ տարբեր մեր ուժերը մենք մեր ուժերի ներածին չափով ամեն ինչ անելու ենք մենք հայտարարել ենք նախապես որ մաքսիմալ կոնսոլիդացնելու ենք ընդդիմադիր դաշտը այդ թվում եւ վաղաշապատում այդ կոնսոլիդացիան հնարավորություն կտա փոփոխությունների հասնել այդ գործիքակազմը պետք է օգտագործել հիմա եթե դուք ուզում եք ասեք որ ես պետք է ավտոմատը վերցնեմ դուրս գամ փողոց ես այդպեսի բան չեմ ասի չեմ էլ անի քաղաքական process-ների մասին եմ խոսում դուք ավտոմատին եք խոսում ավտոմատից եք խոսում process-ը նաեւ ընտրությունն է նաեւ ընտրությունն է բայց ասում եմ եթե այս մարդը բանեցնում է սա չունի որևէ աջակցություն եւ պաշտպանություն է ժողովուրդը որպեսզի դուք այսպես ասած քաղաքական պատասխան պահանջեք ես ուզում եմ տեսնեմ քաղաքական ուրիշ process-ներ հնարավոր են տեսանելի են Առաջիկան տեսանելի են այս ամենը ինքը դուք չեք տեսնում ինքը ոնց է շտապում եւ ինչ գործիքակազմ է բանեցնում մենք մեր մասով ամեն ինչ անում ենք չենք պահկվել չենք թաքնվել մասնակցում ենք process-ների մարդիկ կամ մեծ քաղաքական փրթում են բայց չեն մտնում չէ process-ների մեջ մենք մեծ չենք փրթում բայց մտնում ենք process-ների մեջ սա մեր ու մյուսների տարբերությունը բայց ես հիմա չեմ ուզում այդ տարանջատումը մտցնեմ Ձեր ասածը վերջում պետք է երկուսով դնենք հայհոյենք ամբողջ քաղաքական դաշտին ու ասենք վայ մեր Չես ուզում եմ տեսնեմ պիտի լինի կա չկա տեսանելի է դրա մասին է խոսքը Մեր մասով ինչ որ մենք հնարավորություն ունենք անելու ենք մնացածն թող իրենց մասով անեն տեսնենք ինչ է հնարավոր եթե կոնսոլիդացիա հնարավոր է մենք կողմ ենք կոնսոլիդացիային որպեսզի ապահովենք նույնը օրինակ վաղաշաբաթ ընտրություններից առաջ հայտարարեցինք բայց հիմա դեստրուկտիվ ուղղությամբ չարժե տանել այս խոսակցությունը որովհետև ստացվում է որ վայ դե մենք հիմա ինչ անենք վերջում եզրակացնենք որ ոչ մի բանը չի արվելու Չէ հարց եմ ասում գնում է ինչ որ process-ներ լինելու է զուգահեռ թե չի լինելու դրա մասին է մեր մասով մաքսիմալ նոր քաղաքական process-ներ սկսելու տեսեք ինքը արդեն գնաց երկրորդ քաղաքի վրա
բան չի, արդեն մի հատ համայնք չի, բան չի, այն համայնքում էլ ճիշտ դրեցիք հարցադրումը, որ արդեն առնվազն կասկածներ կարող ենք ունենալ, չէ՞, ինչ որ sense իրար հետևից բաներ այլը փարակյարում է ստություններում մենք պետք է մաքսիմում օգտագործենք այդ գործիքակազմը եւս։ Դրանից հրաժարվելը դա նշանակում է քաղաքական փախուստ։ Նրանք ովքեր չեն մտնում քաղաքական process-ների մեջ, բայց մեծ խոսում են, դրանք քաղաքական փախուստի են դիմում։ Մենք փախուստի դիմող քաղաքական ուժ չենք։ Մենք նոր ստեղծված շարժում էինք, մտանք Երևանի process-ների մեջ, Երևանում տեսակ ինչ ցածր մասնակցություն է։ Ինչ է տեղի ունենում վաղար շաբաթում եւ այս քայլերը կապում եք դուք վաղար շաբաթի ընտրությունների հետ, իսկապես վախեցած է Նիկոլ, ինչ է կատարում, թե այսպես ինքը երբ որ sense ագրեսիվ բաների է գնում, պարոն Թևանյան, դրան միշտ հաջորդում է այն, որ ինքը մեծ տարածքներ է զիջում։ Երբ որ սկսում է շատ ագրեսիվ, այսպես terror-ի ենթարկել։ Արդյոք նոր տարածքների մասին է խոսքը կամ չգիտեմ Հայաստանի, թե վախեցած է վաղար շաբաթից ձեր կարծիքը։ Սա տարածքների մասին չի խոսքը, սա հետեւյալի մասին է, որ ինքը այսպես կոչված խաղաղության փաստաթղթով փորձում է Իմիջիայլոց նվեր ունեմ ձեզ, այս թուղթա չէ, Թրամփի խաղաղություն, մենակ այս թուղթա չէ, ոնց որ նա գազայում տեսակ է թուղթը։ Դե կարող է թուղթը պատրել։ Հենա մի հատ պատրել եմ արդեն Ռոբերտյանի, հա այս թուղթ նվերը, այ ժողովուրդը այս նվեր ունի։ Հա միտքը որտեղ կիսատ է մնում, հետո ստացվում է որ չենք պատասխանել հարցերին։ Տեսեք վաղարշաբաթի ընտրությունների հետ կապված, մյուսի հետ կապված իր բոլոր այս գործողությունները իր իշխանության վերարտադրությանն են միտված, որ ինքը այդ թուղթը ուզում է գողանալ, որպեսզի հայ ժողովրդին հատվածը, որ իրեն հավատում է դեռ կամ ուզում է հավատալ, խափի դրանց եւ ասի ես խաղաղություն եմ ձեզ բերել, վկայակոչի որ տեսեք տևական ժամանակ է չեն կրակում, հիշեցնենք որ 44 օրից առաջ էլ չեն կրակում, բայց հետո տեսանք ինչ կրակոցներ եղավ։ Հիմա ինքը փորձում է այս նույն բանը անել արդեն Հայաստանի վրայով եւ ընտրությունների եւ այլնի վրա ազդելու նպատակը իր կաշին փրկելն է։ Հիմա վաղարշաբաթում ինքն է վախեցած ընտրողներից, մենք ինչի պետքա վախենանք։ Մենք ճիշտ հակառակը, ես օրինակ կոչ եմ անում Չէ, Երևանում ինքն է վախեցած, այդ է ասում, ինքն վախեցած մարդու գործողություններն առնով, որ ինքը իր կաշին պետք է փրկի։ Երևանում ասեցինք գլուխը բնիցը թանի, չհանեց, վերջում եկավ մարզերից եկած բնակիչներով ինչ-որ միտինգ արեցին ու փախավ, այդպես ընտրությունների մեջ չմտավ։ Եթե օրինակ 18 թվականին հիշենք թե ինչ էր անում ինքը Երևանի ընտրությունների ժամանակ, անհամեմատելի էր, այն ինչ որ 23-ին եղավ, այսինքն 2018-ին ինքն էր process-ը տանում։ Հիմա գիտի որ ինքը գոյություն չունի։ Գյումրիում ասեցինք գլուխը բնիցը թանի բեր Գյումրիի ընտրությունների ժամանակ, առաջին օրը եկավ խայտարակվեց, հետո երևի թիմակիցները համոզեցին կամ ինչ արեցին, ասեցին Գյումրիում չերևաց, որովհետև շատ վատ է մեր վիճակը, բայց դա էլ իրենց չփրկեց արդեն Երևանի փորձը հաշվի առնելով մենք այլ քայլերի գնացինք ու ինքը իշխանազրկվեց, շատ ծանր տարավ։ Հիմա վաղարշաբաթում ես երեկ էլ հավաք էինք անցկացրել, կոչ եմ արել, որ Նիկոլ Փաշինյանը ակտիվ մտնի ընտրապայքարի մեջ, թող գա վաղարշաբաթցիներին ներկայանա, մենք էլ մեր ասետիկը կասենք, ես կուզեմ որ ինքը գլուխը վերջապես բնից հանի, չթաքնվի։ Ինքը հիմա հոխորտում է հերվից եկեղեցու դեմ եւ այլն իր պահներով։ Ես ասում եմ դու Նիկոլ գլուխդ բնիցը թանի, արի ու մասնակցի ընտրություններին։ Ես ակտիվ լինելու եմ այնտեղ, դու էլ արի։ Դու էլ արի, տեսնենք ինչ ես խոսելու։ Թող գա մասնակցի իր թիմակցին աջակցի հետ, ուրացողների դաշինք են, չէ՞ կազմել։ Մեկը հորն է ուրացել, մեկը եղբորն է ուրացել, երկուսն էլ թուրք-ադրբեջանական տանդեմին են հանձնել իրենց հարազատներին։ Հիմա դրանց միջոցով, դրանց հետևում թաքնվելով ինքը ուզում է ընտրություններին մասնակցել։ Թող գա ինքը որպես ուրացողների դաշինքի ղեկավար իրական այդ հանրապետություն եւ քաղաքացիական պայմանագիր գա ինքը մասնակցի ընտրություններին, ներկայացնի իր տեսակետները, ասի որ մսկիթ եմ կառուցելու այստեղ, ասի որ ոչնչացնելու եմ հայ առաքելական եկեղեցին ու թող սուտ չխոսեն թե առանձին հոգեվորականների դեմ են մարդիկ էլ կուտուտում են այսպես ասած, ասում են դե հա, այս ինչը լավ տերտեր չի, ինչը լավ տերտեր չի, ես ժողովրդական լեզվով եմ ասում, ժողովուրդ ջան, դա բացարձակապես կապ չունի առանձին հոգեվորականների հետ։ Այս մարդը ոչնչացնում է եկեղեցին ոչնչացնում է, որ հայկական ինքնությունը ոչնչացնի։ Երեք որոշել են Արարատը հանել դրոշմակնիկներից, հետո կասեն ժողովուրդ ջան, գիտեք ինչ, Թուրքիան անհանգստացած է Երևանի արաբկիր համայնքի անվանմամբ։ Արաբկիրը գրգռում է նրանց եւ ցուլերը կարող են հարձակվել մեր վրա։ Եկեք փոխենք արաբկիրը, հետո Մարաշը։ Մարաշ համայնքն էլ փոխեն կանոնը, հետո կպարզվի որ Գյումրիում մուշ թաղամաս կա։ Էդ էլ փոխենք, հետո կպարզվի
որ իր կոալիցիոն կցոր թուրքական 5-րդ Շարասյան ներկայացուցիչ Արամ Զավենի Սարգսյանի մարզը, որը Արարատի մարզ է կոչվում, գրգռում է Թուրքիային, հետո Արամ Սարգսյանը կգնա եթեր, թրքահաճո ձևակերպումներով կհիմնավորի, որ Արարատի մարզը պետք է վերանվանել, Արարատը պետք է վերանվանել քաղաքը, նկատի ունեմ։ Հետո ինքն էլ կդառնա Դավալույի քաղաքապետ կամ գյուղապետ։ Այս մոտեցումն է լինելու։ Սրանց վարած քաղաքականությունը դա է։ Այսինքն մենք պետք է տարանջատենք իրավիճակը այնպես, որ հասկանանք, այստեղ ոչ թե անձերի խնդիր են դրված, այլ դրված է Հայաստանի Հանրապետության խնդիրը։ Եթե մարդիկ մտածում են, որ այն ինչ տեղի ունեցավ Արցախի հետ, դե լավ դա արցախցիներին էր վերաբերում 120,000 փախստական ունեցանք, Արցախը կորցրեցինք, զատո խաղաղ կապրենք, այդպես չի լինելու։ Որովհետև թուրքերի ու ադրբեջանցիների ախորժակը բացված է եւ իրենք հիմա շարունակում են արդեն Հայաստանը պահանջել։ Ու Նիկոլ Փաշինյանն ասում է, ես պատրաստ եմ այդ պահանջները բավարարել, բայց ինձ հնարավորություն տվեք, որ ես դա փուլային տարբերակով անեմ։ Այսինքն կամած անեմ, որ հանգարց տեղից չթռնեմ։ Դրա համար, երբ որ առանձին սրբազանների դեմ են գնում, պետք չի մտածել, որ դա միայն սրբազաններին է վերաբերում։ Դե լավ, Միքայել Սրբազանը հարցազրույց է տվել, պետքա չտար, այսպես ինքնաարդարացնող ձևով պարկել թախտին եւ սпасել բախտին։ Եթե գնում են Գյումրու քաղաքապետի դեմ, բացարձակապես կապ չունի ով ինչ կարծիք է Վարդան Ղուկասյանի մասին։ Սա նշանակում է ոչնչացնել տեղական ինքնակառավարման համակարգը, ոչնչացնել այն մարդուն, որը քննադատում է իրենց եւ որպեսզի վաղը դուք էլ այդ հնարավորությունից զրկվեք քննադատելու ու ի վերջո ասենք կդառնա ասենք մի հատ բիոզանգված Հայաստանի Հանրապետությունը, որ վաղը Ալիևը Էրդողանը գան Երևան, բոլորին հանեն փողոց, ասեն դե հիմա ողջունեք ես սրանց ու ասեք որ Ալլահ ակբար։ Ինչի վախեցավ հոկտեմբերին գնալ, ինքը հայտարարում էր, չէ, հոկտեմբերի սկիզբ գնում եմ Մարտաճարի վրա, ինչի վեհարանի վրա, ինչի է վախենում։ Այնուամենայնիվ չունինք այդ աջակցությունը։ Մենք էջմիածնում ստորագրահավաք էինք անցկացնում, նաև շարունակում եք թե արդեն ավարտել։ Չէ, ավարտել ենք, հիմա նախընտրական փուլի մեջ ենք մտած, ստորագրահավաք էինք անցկացրել, որպեսզի նախ բարձրայինք ինչպեսի վերաբերմունք ունեն բուն էջմիածինցիները, որ հենց աթորանիստ քաղաքում են նստած, ուրեմն եկեղեցու դեմ իրականացվող արշավի հետ կապված։ Ես ձեզ ասեմ 99% ստորագրել են, ում որ մոտեցել են 7 օրվա մեջ 2 ժամ աշխատելով մի քանի հազար ստորագրություն, մարդիկ դատապարտում են, նրանք ովքեր նույնիսկ այդ մինչև հիմա այդ Նիկոլի դոզայի տակ են մնացած քաղաքական առումով, նրանք դատապարտում են եկեղեցու դեմ արշավը եւ այս առումով ես համոզված եմ, որ Նիկոլն էլ գիտի, որ ինքը աջակցություն չունի եկեղեցու դեմ պայքարի հարցում, դրա համար այսպես այլ մեթոդներ են կիրառում, փորձում են կողքից մարդկանց տանել եւ պետք չի նեղացնել այդ պայքարը հանուն հայ առաքելական եկեղեցու։ Ես օրինակ այդ մոտեցումն էլ ճիշտ չեմ համարում, երբ որ նեղացվում է այդ պայքարը, փորձում է սեփականաշնորհվել, բան եւ այլ, դա ճիշտ մոտեցում չի, դա համընդհանուր համախմբման կարիք ունի եւ մենք էլ առանձին վերցրած չենք ասում, որ սա մենք ենք տանում այս process-ը եւ կուզենանք, որ դա մեր վրա կարվի, այսպես ասած, չէ, դա համընդհանուր process պետք է լինի եւ եկեղեցին պետք է պաշտպանել անկախ եկեղեցական առանձին անհատների նկատմամբ ունեցած մեր վերաբերմունքից, մենք հենց այդ գիծն էլ որդեգրել ենք։ Իրեն կհաջողի այնուամենայնիվ գնալ։ Կամ կգնա ինքը դրան, ինչ է կարծում, թե ինքը գնալու է, որովհետեւ Փաշազադեից հրահանգ ունի, ինքը միջևերջ գնալու է իր հնարավորությունների սահմանը։ Փաշազադեի հրահանգը դա Ադրբեջանի եւ Թուրքիայի հրահանգն է։ Դրեք, Մարիամ, պատահական չէր ուղարկեցի, չեք հասկանում։ Այդ իրավիճակը ճիշտ ասած դե մենք ուղիղ եթերում ենք աշխատում, կարող է այսպիսի տեխնիկական հարցեր լինել։ Նայեք, Փաշազադեն ինչի քննադատեց հայ առաքելական եկեղեցուն, որովհետև եկեղեցին խոսում է Բաքվում պահովող գերիներից, Արցախի խնդրից, Արցախահայության վերադարձի իրավունքից, Հայաստանի տարածքներից, ընդհանրապես Հայաստանի դեմ ոտեցություններից, իսկ դա դուր չի գալիս Ադրբեջանին, դրա համար իրենք Փաշազադեի շուրթերով հայտարարում են, որ պետք է գնալ առաքելական եկեղեցու դեմ։ Հենց Փաշազադեի կկուն կանչում է, միանգամից Նիկոլ Փաշինյանը շարժվում է։ Ու այդ առումով որևէ այստեղ սյուրպրիզ չկա, այսպես ասած, եւ ինքը մաքսիմալը պետք է անի, որովհետև ինքը հրահանգ ունի։ Եթե իրեն մնար Նիկոլ Փաշինյանը, ես համոզված եմ, որ ինքը այդ process-ը չէր տանի եկեղեցու դեմ, որովհետև եթե ինքը հատուկ ընդգծված վերաբերմունք ունենար առաքելական եկեղեցու դեմ, ինքը այս գործողությունները կարող էր անել 18 թվականին։ Հիշում եք, այն ժամանակ էլ
կողքից ինչ որ մարդիկ փորձեցին այդ process-ը այսպես կոչված հեղափոխությանը զուգահեռ տանել, իրենց դա չհաջողեց, իշխանությունները չողջունեց կամ առնվազն չաջակցեց այդ process-ին, այդ նոր հայրապետ, նոր Հայաստան, հիշում եք, այդպիսի process կար։ Իրեն դա պետք չէր, որովհետև եկեղեցին իր իշխանությանը սպառնալիք չէր, իրեն մրցակից չէր։ Հիմա ինքը զգալիորեն անհամեմատ թուլացած է 18-ի համեմատ, ինքը ասենք ինչ հարցում ուզում ես անցկացրու, այսպես երբեմն հարցումներ են հրապարակում, մենք էլ ենք անում այդ հարցումները, 8-ից 10%-ից ավել չունի, այսօր թուրք տնես մատ Հայաստանի ղեկավար, այդ վարչական ռեսուրսի եւ այլնի հետ կապված 8-ից 10%-ը կունենա։ Հիմա ինքը Թուրքի ռեյտինգ ունի։ Թուրքի ռեյտինգով ինքը շատ լավ հասկանում է, որ չի կարող գրող կազմակերպել, այդպես մարդիկ չեն գնում։ Չի կարողանում։ Դե դրա համար հիմա որոշել է այս ոստիկանական եւ ոստիկանական մեթոդներով է դա սովորաբար նման մեթոդներ ուր են տանում։ Ինչ է սպառնում իրեն։ Ինքը անձամբ հրահրում է քաղաքացիական բախումներ։ Նիկոլ Փաշինյանը հրահրում է, որովհետեւ ինքը հասկանում է, որ կոնֆլիկտի միջոցով կարող է պահել կամ ճողոպրել։ Իր ոճը գիտեք ո՞րն է, մենք տեսել ենք, իր ոճը հետեւյալն է 2008 թվականի մարտի 1։ Հրահրել բախումներ, հանուն իշխանության, հանուն իր ստացվեց կվերցնի, չստացվեց կթռնի, հետևը զոհեր կմնան, իրեն ինչ։ Ինքը մարտի 1-ին է կարող էր ասել, չէ, ես չդադարեցրեցի բախումները, որ ինձ չասեն դավաճան։ Նայեք, 2008-ի մարտի 1-ին ինքը արել է նույնը, ինչ որ 44 օրյա պատերազմի ժամանակ։ 44 օրյա ժամանակ ինքը այսպես իր այն ժամանակ առնվազն հիմարությունն է կար, եթե այդ վերջնական մենք կպարզենք ինքը նախապես էր այդպիսին թե ընդհանրապես դարձավ եւ այլն, բայց հիմարությունը ակնհայտ էր։ Հիմարության տրամաբանությամբ եկավ պատերազմ հրահրեց, պատերազմում պարտվեց, հետո ասացին, բա ինչի չէր կանգնացնում պատերազմը, ասում էր դե որ ինձ չասեն դավաճան։ Հիմա 2008-ի մարտի 1-ի հետ կապված է, որ իրեն ասեն, բա ինչի չէր կանգնացնում բախումներ, ինքն էր չէ կոչանում մեր քաղաքը պետք է ազատագրել Արցախի Ղարաբաղցի տականքներից, սիրտս փառավորվում է, հոգիս փառավորվում է, երբ որ տեսնում եմ ոստիկանական մահակներ ու վահաններ են վերցրել, չէ։ Ինքը կարող էր կանխել, չարեց։ Ինքը տարավ միտումնավոր բախումների, կստացվեր իշխանությունը վերցնել, կվերցնել, չստացվի, փախավ, հետո մնացին 10 զոհեր, հետո այդ 10 զոհերին մինչև վերջ շահարկեց եւ այդ իշխանությունը չէ կարողանում ձևակերպումներով հանդես գալ, որ այս մարդն է եղել այդ պատճառը քարոզչական դաշտում, որտեղ նաև արևմտաթուրքական աջակցություն կար, այդ քաղաքական գործիք մեդալ խփեցին դոշներին ու գնացին քաղաքական պայքարի, այդ հազարավոր զոհեր տվածը մինչև այսօր այդ 10 զոհերի թեման շահարկելով իշխանության հարցը լուծում։ Հիմա նայեք իր խնդիրը որն է։ Կստացվի այս process-ները տանել մինչև վերջ։ Կաշին կփրկի, հիմա Հայաստանը կվերանա, ինքը իր կաշվի փրկության խնդիրն է լուծում, իր թալանի պահվածքի պահելու խնդիրն է լուծում։ Չի ստացվի, կարող է ճողոպրել։ Դրա համար այստեղ խնդիր ունեն նաև, երբ որ մենք ասում ենք, մենք հենց այնպես չենք ասում, Ժորժ ջան։ Կարող է դուք էլ հիմա մի քիչ չընդունեք այդ մոտեցումը։ Ամբողջ ԿՊ-ին չի վերաբերում սա։ ԿՊ-ի ներսում էլ կան մարդիկ շարքերում են, միջին օղակում են, որոնք այս ամեն ինչը հասկանում են, բայց դեռ այլընտրանքի հնարավորություն չունեն։ Սա նաև ԿՊ-ին է վերաբերում։ Իրանք էլ պետքա կարողանան տարանջատվել այս ամեն ինչից, բայց դա արդեն ընդդիմադիր դաշտի խնդիրն է։ Եթե մենք ստեղծենք համապատասխան, ավելի ճիշտ երբ որ մենք ստեղծենք համապատասխան միջավայրը, այդ համակարգն է ճաքեր կտա, բայց քանի դեռ այդ միջավայրը չի ստեղծվում, այդ ճաքերը իրենք չեն կարողանում։ Ես վստահեցնում եմ, եթե ընդդիմությունը հենց հաջողություն արձանագրի հասնի ինչ-որ մի կետի, վազելով կգանցքի հրավիրել պետք չի։ Ես չգիտեմ, եթե Ղարաբաղյան շարժումը չլիներ, ես քաղաքականությամբ կզբաղվեի, թե չէի զբաղվի։ Այս մասին 4-րդ հանրապետություն հաղորդման ընթացքում ասել է Նիկոլը, իմ քաղաքականությամբ զբաղվելու շարժառիթը եղել է Ղարաբաղյան կոնֆլիկտը։ Մոտ լսեք, էլի։ Եթե ընդհանրապես մեր ամբողջ քաղաքական ինքնությունը կապված է եղել Ղարաբաղի հետ, այնինչ կատարվել է հետո, դա հեղափոխականի էվոլյուցիան է։ Այսինքն ինքը փաստացի հայտարարում է, որ ինքը եկել էր որ Ղարաբաղը հանձնել։ Վերջ։ Քիչ առաջ մի բան ասեցի։ Սա ինքնախոստովանական ցուցմունք է։ Հայտնի ֆիլմերում տեսած կլինեն մեր քաղաքացիները, երբ որ ասում են, ինչ-որ դուք կասեք, կարող է օգտագործվել ձեր դեմ, բայց ես չեմ զարմանում իրենց խոսքերից։ Գիտեք ինչի։ Ինքը արդեն վաբանկ է գնում։ Ինքը յուրօրինակ մահապարտի կարգավիճակ ունի, ինքը շատ լավ գիտի, որ եթե ինքը, այսպես ասած, իրավիճակի փոփոխության արդյունքում այստեղ մնա, ինքը դատվելու է, առնվազն Սաակաշվիլու պատկերը դեմը կանգնած է։ Ինքը շատ լավ, ինքը հիմա մեր հանրության հետ չի խոսում։
ինքը խոսում է Թուրքիայի հետ եւ ասում է, տեսեք, ես ձեր բոլոր ասածները անում եմ, հայկական ինքնության դեմ գնում եմ, Հայաստանի Հանրապետությունը վերացնում եմ, 4-րդ հանրապետություն կոչվածը դա Արևմտյան Ադրբեջանն է, ինքը ուղղակի այլ բառերով է դա ասում, սա մեր ժողովուրդը պետք է շատ լավ գիտակցի, Ալիևը փաստորեն ավելի անկեղծ է հայ ժողովրդի հետ, քան Նիկոլ Փաշինյանը, սա միանշանակ, որովհետեւ Ալիևը չի թաքցնում, որ ինքը ուզում է վերացնել Հայաստանի Հանրապետությունը, մի քիչ ավելի շողոքորթաբար եւ բարի քերու տարբերակով է պահում իրեն Թուրքիան եւ ասում է եկեք ոչ թե միանգամից ոչնչացնենք, այլ ժամանակի ընթացքում ոչնչացնենք Հայաստանի Հանրապետությունը, բայց նույնիսկ Էրդողանն է այդ առումով ազնիվ հայ ժողովրդի հետ եւ ասում է, որ մենք բան չենք փոխել մեր մոտ ձեր հանդեպ եւ դուք ենթակա եք ոչնչացման։ Միակ ստախոսը եւ անազնիվը հայ ժողովրդի հետ ղեկավարների մակարդակով դա Նիկոլ Փաշինյանն է, որը խափում է, թե իբր ինքը խաղաղություն է բերել, խափում է, թե իբր ինքը շուտով 4-րդ հանրապետություն է կառուցելու եւ ահա մենք երջանիկ ապրելու ենք։ Ինքը կառուցում է Արևմտյան Ադրբեջան եւ դա անում է լկտիաբար, ստորաբար եւ այս ամեն ինչը մենք տեսնում ենք, որ տեղի է ունենում բոլորի հետ, դա հենց դրա հետևանքն է։ Ես վերջի զարգացումներ ներկայացնեմ եւ մի հարցի շուրջ եմ ուզում հարցել եմ ուզում ձեզ ուղղել։ Ուրեմն քաշքշուկ Աղմուկ եւ Ծեծկրտոս Գյումրու քաղաքապետարանում Արմենիա Սպուտնիկ բացառիկ կադրեր է տրամադրել, այդ դիմակ ցուցադրեն Գյումրում պարալիզացված է, մարդիկ հավաքում են քաղաքապետարանի մոտ, իրավիճակը լարվում է, լարած իրավիճակի Գյումրի քաղաքապետարանի դիմաց ներքին գործերի նախարար փոխոստիկանապետն է հասել այնտեղ, այսինքն այստեղ շարունակշարությունն գնում է, ոստիկանական Գեղամանուկյանն էլ է ճանապարհին նկարել եւ ցուցադրում է, ուրեմն վերետավորներն են հայտնվել այնտեղ, որթեգուրից որում դեմքերով ճանաչում են որթեգուրից մայրերին քաշքշող դրանց էլ է ինչ բան է մի ամբողջ զորք ա ուղարկել էլի այնտեղ ուրեմն ոստիկանական պատախոչնդոտում է Գյումրու ավականու Մայր Հայաստան խմբակցության անդամ Աննա Մուրադյանի աշխատանքային գործընթացին թույլ չեն տալիս մտնել ձեր թիմակցին թույլ չեն տալիս իրավապահներն արգրավել են Գյումրու քաղաքապետարանի ամբողջ տեխնիկան սկսած ճանապարհային եւ աղբահանման մեքենաներից քաղաքի կոմունալ ծառայությունները փաստացի պարալիզացված են Գերլարված իրավիճակը շարունակվում է մնալ, Գյումրոսկը քաղաքապետարան չի դադարում, 10-ից ավելի իրավապաշտպանականներ խստորեն դատապարտել են, Գեղամանուկյանը քիչ առաջ ասեցի, որ սա հրապարակել է, ներքին գործերի փոխնախարարն էլ է Հայկազ Ջոմարդյանին էլ է ուղարկել այնտեղ, այս մարդը շատ վախեցած վիճակում է փաստորեն։ Այդեր ժամ ու կես առաջվա կադրեր են, հիմա մարդկանց հոսքը ավելանում է։ Եկեք մի պա դադարացեք ես հիմա, տեսեք որն է խնդիրը էլի, 18 թվականից սկսած, դրանից առաջ կյանքը մեղր չէր, բայց Հայաստանի Հանրապետության հարց չէր դրված, մենք բոլոր իշխանություններին քննադատել ենք, բայց հայկականության տրամաբանությամբ են քննադատել, ոչ թե այն տրամաբանությամբ, որ թուրքական ծրագիր իրականացնող իշխանությանն են քննադատում։ Հիմա նայեք որն է խնդիրը, էլի։ Իշխանությունը ինքը հիմա օրակարգ է էլի թելադրում։ Մենք պետք է ոչ թե հրշեջի ֆունկցիա կատարենք, լավ, հիմա մեր թիմակիցները այնտեղ են, գնում են, արձագանքում են, գնալու են, այդ ամեն ինչը հասկանալի է, բայց մենք ոչ թե պետք է արձագանքողի ֆունկցիա կատարենք, այլ քաղաքական դաշտը պետք է ինքը նախապայմաններ թելադրի։ Հիմա այս պահին, քանի որ այդ դաշտում ցակ ու ցրիվ վիճակ է ընդդիմադիր դաշտի մասին է խոսքը, քանի որ դեռևս այսպես կոնսոլիդացիոն կենտրոն չի դառնում, ամեն մեկը իր պատկերացրածով է անում, օրինակ Մայր Հայաստան ինչի մասնակցում ընտրություններին, որովհետև Նիկոլ Փաշինյանի թելադրած օրակարգը չի դա նախ, օրենքն է թելադրում այդպես, որ պետք է ընտրություններ տեղի ունենան եւ մենք մտնում ենք եւ մեր օրակարգը պարտադրում ենք իրան այնտեղ, որտեղ կարողանում ենք։ Հիմա դա ամբողջ քաղաքական դաշտը միասնական գործողություններով, չեմ ասում միանան մի ուժ դառնան, բայց գոնե օրակարգ թելադրելու տրամաբանության մեջ մտնեն, մենք այսպես հրշեջի ֆունկցիա չենք կատարի։ Հիմա վաղը ցավոք սրտի մենք դրա մեջ ենք։ Հոպոպի պես ենք դարձել, այն որ ասում եմ առավոտը Փարաքեր, ասեք Գյումրի, ասեք Վաղարշապատ, առավոտը զարթում ես հեռախոսին ես նայում, տեսնես այսօր ինչ ա եղել, 18 թվականից սկսած ամեն օր մեր ժողովրդի ցնցումների մեջ է, շոկերի մեջ է,
ամեն օր դուք մի հատ հելա հետ հայաց արեք ու կտեսնեք, որ մեր ժողովրդին անընդհատ ցնցումների մեջ են պահում։ Ու այդ ցնցումները, շոկային վիճակները պարալիզացնում են ու հանրությունը փակվում է, պարփակվում է, ատոմիզացվում է։ Ամեն մարդ ասում է դա ես գործ չունեմ։ Իրանք ամենակարևոր ինչ են արել, ամենավտանգավորը։ Իրանք վերացրել են պետության գաղափարը ընդհանրապես։ Մարդուն ասել են, այդ պետությունը քեզ պետք է հետաքրքիր չլինի։ Դու գնա եղուն ունես գլխդ քորի ծրագրի շրջանակներում քո համար ապրի, ընդհանրապես որ որդիդ է զոհվել է, եղբայրդ կամ հայրդ զոհվել է, հանուն ոչինչ է զոհվել, ինչի մասին է խոսքը։ Մենք գնալու ենք Թուրքերին հանձնվենք, դու քո համար ապրես, տամոքսդ լցնես, վերջ դու ապրումակցման գաղափար այլևս մի ունեցի։ Հիմա ասենք, եթե հարևանիդ համար վատ է եղել քաղաքական process-ի արդյունքում, քեզ ինչ։ Դու քո համար ապրի։ Այսինքն ինքը վերացրել է պետության գաղափարը եւ պետության գաղափարի վերացման արդյունքում քաղաքական գործունեությունն էլ է աղճատվել։ Այսինքն քաղաքական խոսքը, միտքը հաճախ են, չէ՞ ասում, քաղաքական գործիչները մենակ խոսում են, բայց քաղաքական գործի գլխավոր, եթե չասենք միակ զենքը խոսքն է, այսինքն գաղափարը։ Հիմա եթե դու գաղափարը ոչնչացնում ես, փաստորեն տանում ես ցնցումների, քաղաքացիական բախումների ես տանում։ Այս իշխանությունը ուզում է ցնցումների միջոցով պահել իր աթոռը։ Դրա համար է ինքը նաև անուղղակիորեն վարկաբեկում խոսքի արժեքը, որովհետև խոսքը դա միտքն է, գաղափարն է, գաղափարի միջոցով պետք է քաղաքական պայքարը մղվի։ Իսկ ինքը տանում է բախումների միջոցով, այսինքն ինքն է հակասահմանադրական քայլերի գնում ըստ էության։ Եվ հիմա տեսեք Գյումրու հետ կապված Գյումրի այս գործողությունները անում են, հետո մենք արձագանքենք մյուսին։ Մենք պետք է մեր օրակարգը թելադրենք այն առումով, որ հանրության հետ այլևս խոսենք։ Նիկոլ Փաշինյանին քննադատել է արդեն, հիմա ես ինքս ինձանից, այսպես ասած, բան եմ լնում, էլի, քաշվում եմ այն առումով, որ Նիկոլի հետ ամեն ինչ պարզ է։ Այլ հարց, որ ինքը ընտրապայքարի ժամանակ գլուխը բնից հանի գա։ Ես կուզեմ, որ ինքը գա, որ իրեն, այսպես ասած, մորեմերկ վիճակում կանգնացնենք մենք վաղարշապատում։ Եթե ինքը եկավ, ես դա վաղարշապատցիներին խոստանում եմ։ Դուք կտեսնեք, որ ինքը դատարկագույն վիճակի մեջ է եւ ասելիք չունի։ Չնայած հիմա էլ է պարզ, բայց լիքը մարդիկ կան կարող է չեն հետևել, չգիտեն։ Թող գա մտեն ինտրաշավին չեն ամանչում իրենց ղեկավարից ԿՊԱ-կանները։ Թող բերեն, ոչ թե տղային դեմ տան, մենք էլ բանը բոքսի։ Իմիջիայլոց երրորդ տեխնացուի մասին չխոսեցիք, իրենց արբանյակներից, որ ազատ դեմոկրատներով առաջադրվել է, դուք գիտեք, որ ազատ դեմոկրատները իրենք այսպես Նա ձայն չի տանի դրա համար հետաքրքիր։ Կարծում եք, ասում են միջոցներ ունի հնարավորություններ ունի եւ այսինքն մտցրել են, որպեսզի ձայներ խլի հենց էլի ընդդիմությունից։ Ձայներ խլողներ կան, այո, ձայներ խլողներ կան։ Դե իրա Զավենիչը հասկանալի է, բայց կողքից մի հատ ուրիշ Ես կարծում եմ ես հիմնական թիրախավորումը թուրքական 5-րդ շարասյունն է։ Տեսեք, իրենք Գյումրիում էլ այդ եվրոթուրքերի միջոցով փորձեցին ձեն տանել ու իրենց հաշվարկը կատարվեր, եթե դրանք անցնեին։ Բայց դրանք չանցան, որովհետև գյումրեցիները ակտիվ մասնակցություն ցուցաբերեցին։ Հիմա դուք ասում եք, ինչ process պետքա տանել։ Ձեր ձեռքը կա հիմա քարոզչական գործիք, ճիշտ է։ Ես ձեզ հիմա չեմ կարող մղել ուրիշ բան, ասեմ, դուք գնացեք փողոցում պաստար բռնեք եւ ինչ որ գորգորոսներ հանեք, կներեք այդ։ Դուք ձեր գործը շատ լավ կատարում եք։ Դուք որպես լրատվամիջոց եւ դուք որպես քաղաքացի, որպես լրատվամիջոցի ղեկավար, ձեր գլխավոր ֆունկցիան պետքա լինի քարոզ տանելը։ Եվ եթե ձեզ մեկը շեղի դրանից, դուք համարեք, որ ինքը շատ սխալ խորհուրդ է ձեզ տալի կամ դիտման փանում։ Հիմա ես ձեզ մի խնդրանք ունեմ եւ առաջարկ։ Ակտիվորեն քարոզեք այն բանի համար, որ վաղարշապատցիները գնան ընտրատեղամաս։ Դա, այսպես ասած, ընտրական հեղափոխության հիմքն է դնում։ Կապ չունի ինչա կատարվում։ Կապ չունի, մեր տեխնացուն Գրիշա Հարությունյանը հայտարարել է, մեր տեխնացուն 3 հայտարարեց, ասեց, հարց տվեցին, ասեցին, չեք վախենում, որ կալանավորվի, ինքը ասեց, մենք այդ հաշվարկները արել ենք արդեն, մենք էլ քաղաքական թիմով այդ հաշվարկը արել ենք։ Հիմա ես էլ որ խոսում եմ, ես ինչ իմանամ, ում գլխին ինչ բզիկ կարող է բռնել եւ ինձ հետ ինչ կարող է կատարվել, բայց ես չեմ հրաժարվի իմ խոսքից։ Ես իմ խոսքի իրավունքից չեմ հրաժարվել, նույնն էլ մերն է։ Մեր տեխնացուի պարագայում ինքն էլ է հայտարարել, որ խնդիր չունի դրա հետ կապված, թե ինչ process-ներ կլինեն, եւ ես ձեզ ասեմ, եթե վաղարշապատցիները ոտքի կանգնեն, իսկ մենք պետք է նպաստենք դրան, օրինակ, այդ հենց այդ առաջարկն էլ ձեզ անում եմ։ Ցանկացած թեմայով, եթե մարդիկ գալիս են, այս պահին հավաստիացնում եմ ձեզ կռիվը վաղարշապատում է։ Վստահեցնում եմ ձեզ։ Չեմ ուզում կանխատեսումներ անել, չեմ ուզում ասել ինչ աստված հաղթեք, ընդդիմությունը հաղթի։ Ինքն էլ ասի, հա, դե ոնց որ Գյումրիում շարունակում եմ իրենց հետ աշխատել, ու նույն բանը աշխատի։ Դե նայեք, հիմա ինձ պիտի ասեք, բա ինչ եք առաջարկում, հա։ Կաթիլը քարե ծակում։ Այդպես որ լինի,
աշխարհի բոլոր բռնապետները իրենք տեսեք ոնց են շտապում, ինքը հասկանալի է, մենք ենք շտապում, վաղն է ընտրությունները։ Վաղն է։ Այնպես չի որ մի տարի հետո է։ Վաղարշաբաթի ընտրությունը նախերգանք է քաղաքական process-ների համար։ Նայեք, դուք ձեզանից մի բան հասնում։ Ակտիվ, նույնիսկ չասեք գնացեք Մայր Հայաստանին ձեն տվեք, մյուսին ձեն տվեք եւ այլն, դա թողնենք։ Չէ, մենք այստեղից անգամ քարոզ ենք անում, այսօր Հայաստանի հայ ժողովրդի ճակատագիրն է վաղարշաբաթում։ Իհարկե պիտի գնաք դուք ընտրությունների։ Վաղարշաբաթի ընտրություններին վստահեցնում եմ ձեզ, ես 5000-ի հետ ինչ եք անելու։ Պետք է ասում են 5000 ձայներ արդեն, պարոն ձեր գործընկերն էր ասում, հա, որ արդեն գրպանում 5000 ունի Նիկոլը։ Այդ հարցի լուծումն էլ վաղարշաբաթին կտա իր ակտիվ մասնակցությամբ։ Նույնիսկ այդ Գյումրիում դուք գիտեք չեն արել։ Գյումրիում էլ են այդպես արել։ Բայց գյումրեցիները ոտքի բարձրաձայնել էլի դրա մասին, որ տեսեք ինչ։ Առաջինը մենք ենք արել։ Առաջինը Մայր Հայաստանն է խոսել դրա մասին։ Առաջինը մեր իրավաբան փորձագետ Սերգեյ Սարգսյանն է այդ մասին խոսել։ Հենց իր էջով։ Հենց առաջինը ինքն է արել մեր թիմակիցը եւ մեր թիմակիցները դա տարածել են։ Վերլուծություն ենք ներկայացրել։ Ցավոք սրտի դա լայն արձագանք չգտավ ընդդիմադիր դաշտում, որովհետեւ այդտեղ էլ բան կա, էլի ասենք։ Շատ լավ, մենք հաղորդումը նաեւ կփակենք դրան, որ անպայման բոլորդ մասնակցում եք վաղարշաբաթի ընտրություններում։ Իհարկե ուշադրության կենտրոնում ենք պահելու, թե ինչ է հիմա տեղի ունենում Գյումրիում եւ այս հարցի մասին, հա, ձեր կարծիքը մենք խոսեցինք Թրամփի խաղաղության, չի չընդունեցիք նվերես, որ խաղաղության թուղթեր էլի տանեիք էս կաղա, որ թուրքերը գան պաշտպաներ, չէ՞ մեզ։ Բոլորը նվիրել եմ մի հատ այս թղթից։ Ես կանոն ավելի փափուկ անձեռոցիկ եմ օգտագործում։ Հա, հասկացա, մնում է մեր ժողովուրդը հասկանա։ Հիմա երբ մենք պատանդներ ենք ստացել, մենք պետք է վերադառնանք պատերազմ եւ բացենք դժոխքի դարպասները։ Գազայի համար հայտարարել է Իսրայելի ազգային անվտանգության նախարար Իտամար Բեն-Գվիրը։ Իրենք այսպիսի թուղթ ունեին։ Խնդրեմ։ 120,000 Բայց նույնիսկ այդպիսի թղթի պարագայում, երբ որ արաբները եւ իսրայելցիները հрьяաները ինչ-որ բան են պայմանավորվում, առաջին հերթին գեյների հարցն են։ Այո։ Ուրեմն սա դիտմամբ չի դնում այդ խնդիրը։ Տեսեք, նույնիսկ Պաղեստինի հետ կապված չճանաչված վիճակ հрьяաների կողմից, չէ՞։ Նույնիսկ պաղեստինցիները, որ մենք համարում ենք դες վիճակի մեջ են, էս ինչ են եղել, առաջին հերթին դրեցին իրենց գեյների հարցը։ Ինչի չի անում, պարոն Թևանյան։ Այդ մարդիկ արդեն չէ, այդ մարդիկ արդեն ջլատված, չգիտեմ ինչ վիճակ, ինչ պիտի վա։ Ալիևը թույլ չի տալի։ Ալիևը թույլ չի տալի։ Թե Նիկոլը չի ուզում։ Չէ, Ալիևը։ Նիկոլը դեմ չէ լինի, որ հիմա գային արդեն։ Դե Նիկոլը դեմ չէ լինի, որովհետև դրանով ասենք ինչ-որ բաներ փոխել։ Ալիևը իհարկե։ Ալիևը, նայեք։ Ձեր մոտ հարց չի առաջանում, ինչի օրինակ 44 օրյա պատերազմի հետ կապված այդ հանձնաժողովի քննարկման արդյունքները չեն հրապարակում։ Դե բանն ասում է հեսա, շուտով։ Չէ, մի վարքյան։ Այդտեղ վեճ կա, չէ, իրենց թիմի ներսում Ալեն Սիմոնյան, Անդրանիկ Քոչարյան։ Այո։ Հիմա Անդրանիկ Քոչարյանի մասին մենք բոլորս ունենք մեր սարսափելի կարծիքը, չէ՞, բայց տեսեք նույնիսկ այս պարագայում ես կարող եմ ասել ինքը չի հասկանում թե ինչի թույլ չեն տալի։ Ես կասկած չունեմ, որ այդ հանձնաժողովի եզրակացությունը լինելու էր այնպեսին, որ Նիկոլ Փաշինյանը մեղավորություն չունի։ Մեղավոր են բոլորը բացի Նիկոլ Փաշինյանից, բայց նույնիսկ այդ պարագայում Նիկոլ Փաշինյանը Ալեն Սիմոնյանի ձեռքերով թույլ չի տալիս, որպեսզի այդ զեկույցը հրապարակվի։ Ես հիմա ասեմ թե ինչու։ Տեսեք, ես ասացի, որ Քոչարյան Անդրանիկը նույնիսկ ասեցիք, որ այսպես պաշտպանել Նիկոլ Փաշինյանի իմիջը, որ ինքը մեղավոր չի, բայց Անդրանիկ Քոչարյանին չի թողնում դա անել Նիկոլ Փաշինյանը։ Հարց. ինչու։ Հարգելի քաղաքացիներ, ուրեմն Անդրանիկ Քոչարյանը որպեսզի պաշտպանի Նիկոլ Փաշինյանին, ինքը ինչ պետք է ասի։ Պետք է ասի, որ Նիկոլ Փաշինյանը ամեն ինչ իր կողմից հասածը արել էր ու անում էր, որպեսզի մենք այդ արդյունքը չունենայինք։ Մեղավոր են բոլոր նրանք, որ ովքեր մինչև Նիկոլ Փաշինյանի իշխանությունը չեն արել այն, որ մենք հնարավորություն ունենայինք հաղթել, եւ ահա մեղավոր են մյուսները։ Թվում է թե շատ լավ տեսակետ է, բայց Նիկոլ Փաշինյանը համարում է, որ ընդհանրապես Ղարաբաղյան շարժումը, այսպես ասած, հանցավոր շարժում է եղել, ուրիշների կողմից թելադրված շարժում է եղել, թոք է եղել Հայաստանի վզին եւ ինքը պարտավորություններ ունի Ալիևի ու Էրդողանի դիմաց։ Հիմա եթե իր թիմակիցը իրեն ներկայացնելու է մեկը, որը կուզենար հաղթել, բայց չի ստացվել, որովհետեւ զինվորականներն են մեղավոր, մյուսը, այդ կոնցեպտին դա հակադրվում է։ Դրա համար Նիկոլ Փաշինյանը ասում է.
մենք ոչ թե պետք է հաղթեինք այդ պատերազմում, այլ ընդհանրապես այդ Ղարաբաղը թոք էր մեր վզին։ Մենք այն գլխից պետք է ձերբազատված լինեն եւ հանցավոր են բոլոր նրանք, ովքեր Ղարաբաղի համար մի չնչին բան են արել։ Ինքը իրեն է նույնիսկ հանցագործ համարում եւ դրա համար ասում է ես փոխվել եմ։ Ես այն ժամանակ շոու էի անում, տղայս ուղարկում էի Ղարաբաղ ծառայելու բան, ինքը ասում է ես քաք եմ կերել։ Իր տեսակետից, բայց ինքը այդ ասում է ներողություն է ձևակերպմանս համար, բայց ավելի պատկերավոր լինեմ, էլի։ Ինքը դա ասում է Թուրքիայի ու ադրբեջանցիների համար։ Եթե հիմա ինքը իր թիմակցի բերանով հրապարակի այդ զեկույցը, Ադրբեջանը ասելու է ոնց, մի րոպե, փաստորեն դու կուզենայիր հաղթեիր, ինքը ասում է չէ, ես այլևս հասկացել եմ, որ ինչ է կատարում եւ ամենամեծ լկտիությունը, ստորությունը այն է, որ այս ամեն ինչը գցվում է Հայաստանը սնուցող մայրերի վրա։ Ասում է այդ մայրերը ինչ մեսիջ տվեցին, որ դա թոք էր Հայաստանի վզին։ Հասկանում եք, չէ՞ Ժորժ ջան, ուրեմն պետք չի այսպես մակերևույթի վրա եղածը նայել։ Ինքը հրաժարվում է նույնիսկ որ իրեն պաշտպանեն, որ ինքը կարող էր Ղարաբաղը չհանձնել։ Ինքը ասում է ոչ, ես ճիշտ եմ արել որ Ղարաբաղը հանձնել եմ, հետեւաբար այդ պատերազմը ընդհանրապես սխալ էր։ Այսինքն այդ զոհերն է որ տվեցինք, այդ էլ էր ոչինչի մասին։ Այդ էլ պետք էր տալ բրծնել, որովհետև Ղարաբաղյան շարժումն էր ոչ լեգիտիմ ըստ իրեն։ Եվ ընդհանրապես Ղարաբաղի գոյությունը, ընդհանրապես Ղարաբաղի հայերն եթե ոչնչանան, ավելի լավ, ըստ Նիկոլի։ Հիմա հասկանում եք, չէ, ինչի չեն հրապարակում այդ զեկույցը, որովհետև այդ զեկույցով ինքը այս իր կոնցեպտից է հրաժարվելու։ Իսկ իր կոնցեպտը այն է, որ ընդհանրապես Ղարաբաղն է ոչ լեգիտիմ։ Դե արդեն ասում է Ես խնդրեմ, մենք դուք բազմաթիվ հաղորդումներ եք վարում, ես գիտեմ ձեր սիրտը շատ ցավում է Հայաստանի համար, տեղի ունեցողի համար, երբեմն գալիս են մարդիկ, ես որ լսում եմ տեսակետներ, իրենք դետալների մեջ են մտնում։ Ասենք սրբազաններ կամ հոգևորականներ են ձերբակալել, մտնում են քրեական այդ դետալների մեջ, բայց ինքը այսպես էր ասել, բայց այսպես չէր ասել, պետք չի մտնել, Ժորժ ջան, այս մարդը Փաշազադեի հրահանգն է կատարում։ Հիմա մեկի վրա այս գործն են կարող, մյուսի վրա այն գործը արդեն երկրորդական է։ Հիմա պետք չի մտնել այդ մուտիլովկաների դաշտ, ասել Ալեն Սիմոնյանն ու Անդրանիկ Քոչարյանը իրար հետ չունեն, կռվում են, էսի զեկույց ուզում են ներկայացնել, էսի չուզում։ Ժորժ ջան, արմատը թաքնված է գլուխը Նիկոլ Փաշինյանի տիրույթում։ Ինքը թույլ չի տալիս։ Անդրանիկ Քոչարյանն էլ պատկերացրեք, ոչ իմ կարծիքով չի հասկացել։ Դե ասեք, որ լսի Անդրանիկ Թևանյանին ուշադիր։ Ինձ թվում է չի հասկացել, բայց եթե հասկանա էլ, ոչ մի բան։ Այսպես նայեք, իմ կարծիքը եւ բոլորիս կարծիքը գիտենք Անդրանիկ Քոչարյանի մասին, բայց ֆորմալ տեսակետից ազգային համաձայնություն կա դրա հետ կապված։ Այո, բայց ֆորմալ տեսակետից ինքն էլ կապ ունի, չէ, 88-ի հետ, Վազգեն Սարգսյանի հետ, փոխնախարար է եղել եւ այլն, Ղարաբաղ ինքը չի կարա այդ նիկոլական այդ կտրուկ շրջադարձը կամ չի կարող կամ չի հասկացել դեռ կամ չի ընկալել նայեք որն է խնդիրը այսօր Նիկոլ Փաշինյանի իրական թիմակիցներ են նրանք ովքեր քաղաքական թուրքեր են ինքը շատ կարևոր է քաղաքական թուրք ես ուրեմն իր թիմակից ես այդ յան ազգանունը կապ չունի արդեն քաղաքական թուրքն է իր թիմակիցը ես Հիմա այդ սրիկաներին ովքեր որ կան մարդկանց, ովքեր որ սրիկա են եւ ուզում են ենթադրեն կարիերա անել, փող աշխատել եւ այլն, շատ վատ խորհուրդ եմ տալիս փաստորեն։ Ասում քաղաքական թուրք ձևացեք, ձեր գործերը լավ կլինի Նիկոլի օրոք, բայց հետո վատա լինելու։ Ժողովուրդ, էս էլ ասեմ։ Հիմա դուք կարող եք շուստրություն անել, Նիկոլի մոտ քաղաքական թրքություն անել, ու ինքը ձեզ կարիերային աճապահովի, ֆինանսական աճապահովի, բայց իմացեք հետո որ հայերը եկան իշխանության եւ քաղաքական եւ ազգային առումով հայերը այդ դեպքում արդեն վատ է լինելու, էսի հիշեք եւ իրականում փաստացի Ալեն Սիմոնյանը ենթադրում եմ, որ ավելի շուստրի է, հասկացել է, որ այդ կոդով պետք է աշխատել, դրա համար էլ ասում է, չէ, զեկույցը մենք ոնց ենք հրապարակում։ Չի հասկացի, ասել են, հա, հասկացել է։ Ну, կամ հասկացել է, կամ ասել են, էական չէ, դա էլ էական չէ, եկեք թողնենք, էլի այդ մուխատ կատլետ, որ ասում է, եկեք տարանջատենք։ Ինքը հիմա ասում է, ով որ կասի, որ ես Ղարաբաղի համար լավ բան եմ արել, դա իմ ճշնամին է, Նիկոլն է ասում։ Ինչի՞։ Որովհետեւ ես պարտավորություն ունեմ թուրքերի առաջ, որ պետք է հանձնեմ, արդեն հանձնել եմ, Հայաստանն եմ հանձնում։ Հիմա եթե ես էլի Ղարաբաղից խոսեմ, բայց մարդիկ կասեն դու փաստորեն դրժում ես քո խոստումը, բա մենք կաշին քո փրկում ենք, ինքը թուրքի պահածա, չէ, 21 թվին հիշեք, Հայաստանի զինվորականությունը հայտարարություն արեք։ Հիմա բաներ կան, որ եթերում հայտարարված չի։
Հասկանում եք, հնարավոր էլ չի հայտարարել, բայց մենք պետք է հասկանանք ուժերի բալանս գոյություն ունի ներքաղաքական նաև։ Նիկոլ Փաշինյանն աջակցում է Թուրքիան, Ադրբեջանը, Արևմուտքը, Իսրայելը այդ առումով։ Այս կողմից բալանսի խնդիր կա։ Սա է ամբողջ խնդիրը, որ մենք հայկական, այսպես ասած, տեղական ուժերով փորձում ենք փոփոխությունների հասնել, դրա համար մեր միակ գործընկերը դառնում է հայ ժողովուրդը։ Հայ ժողովուրդը եթե չի ուզում դուրս գա փողոցներ եւ այլն, այդ մարդկանց էլ եմ ես հասկանում, բայց մի բանում չեմ հասկանա իրանց։ Հիմա կասեք նորից բերեց ընտրություններին, այո, որովհետեւ դա լուրջ գործիք է եւ հիմա է տեղի ունենալու։ Վաղարշապատցիները, սիրելի վաղարշապատցիներ, ՔՊ-ին ու իր արբանյակներին մի կողմ դրած, գնացեք, մասնակցեք ընդդիմության ուրեմն կազմակերպված process-ներին եւ ընտրությունների ժամանակ ձեր ձայնը տվեք այնպես, որ մերժվի ՔՊ-ն ու իր արբանյակը։ Չի հիասթափեցնում այն ինչ որ տեղի ունեցավ Փարաքյարում այդ նույն ընտրողին, չի հիասթափեցնում այն ինչ որ այս պահի տեղի ունենում Գյումրիում։ Ուրեմն ես ձեզ արգելում եմ այդ բառերը օգտագործել։ Չեք հիասթափվում։ Տիկին Թովմասյան, մի օգտագործեք այդ բառը։ Ձեր բառերը, ընդհանրապես բառը էներգետիկա ունի։ Բոլորիս բառերը նշանակություն ունեն։ Չէ, բայց մյուս կողմից կա իրականություն, չէ՞, մարդիկ իրականությունը չտեսնել ասել։ Ոչինչ, ինչ ա եղել Փարաքյանում սա եղավ, ոչինչ, ես իրականում դա էլ անում եմ հիմնականում, բայց նաև պիտի արձանագրել թե ինչ կա, չէ՞ մեր շուրջը։ Այո, մենք բոլորս էլ տեսնում ենք, հասկանում ենք, ես չի որ մարդիկ բոլորը չեն տեսնում, ես զանգել եմ ինչ որ մարդկանց ասում եմ տեղյակ եք քահանաներ են տարել, ասում եմ չէ։ Դե ուրեմն մենք ենք վատ աշխատում, եթե տեղյակ չեն։ Ուրեմն մեր լրատվամիջոցներով, մեր խոսքով, մեր էջերով, Facebook-յան, մեր բանը։ Շատ լավ, այս հարցը տվեցի ու անավան թողեցինք։ Իսրայելը մարսելու է, սա հիմա պետք է ասեք ինչ կապ ունի Իսրայելը, իհարկե ուղիղ կապ ունի։ Նա եթե ոչ ուղիղ մարսելու է սա։ Եթե ուժը ներեց, այո։ Ուա։ Այո։ Իսկ Թրամփը այստեղ ուր է հայտնվում, իսկ Թրամփ ուր է հայտնվելու։ Թրամփի թղթի վրա այն բանից արեցին ձեր ասած։ Թրամփը իր խնդիրներն է լուծում եւ Թրամփը հիմա նման է ինչ որ արմագործողությունների առումով ինձ հեշտացնում է Գորբաչովին։ Ինչ առումով, որովհետև նախ էկլեկտիկ բնույթ ունի, բայց մյուս կողմից էլ ինքը հասկանում է, որ խնդիրներ կան Ամերիկայում եւ ինքը փորձում է փրկել Ամերիկան ամենակարևորը ֆինանսատնտեսական դեֆոլտից։ Լնայք ոսկու գների հետ ինչա կատարում, լնայք դոլարի հետ ինչա կատարում։ Ինքը փորձում է փրկել ամերիկյան տնտեսությունը եւ մրցակցում է Չինաստանի հետ այդ առումով։ Մնացածը իմիջային գործիքակազմային խնդիրներ են։ Ինքը նույն Հայաստան, Ադրբեջան, այդ որ ստորագրեց հետո մոռացավ Նիկոլի անունը չի, ասում են տղան, Ալիևին ասում քո հայրենակիցը բան, դա ի՞նչ է ցույց տալի, որ Հայաստանը իրան հետաքրքիր չի։ Իրեն հետաքրքիր էր իմիջային իր խնդիրները լուծել, մյուսները անել եւ իրականացնել համապատասխան քաղաքականություն։ Հասկանում եք, հիմա Իսրայելի հետ կապված Իսրայելի գլխավոր գործընկերն է։ Հիմա մի բան են խոսքերը, մի բան են թղթերը, մի բան է իրականությունը։ Թղթով որ վերցնենք, Սևրով մենք 160,000 քառակուսի ենք ստացել, հետո ինչ։ Այսինքն կմարսի սա։ Ով ուժեղ է նայել մարսելու է։ Ընդհանրապես քաղաքականության մեջ պետք է առաջնորդվել բալանսներով, հնարավորություններով եւ գոնե ստեղծել այնպիսի վիճակ, որ կարողանաս բալանսը պահել։ Թե չէ ուժեղ թույլ այդ հարաբերությունները շատ ռոմանտիկ են հնչում, բայց քաղաքականության մեջ այդպիսի բան չկա։ Այո, Վարդան Ղուկասյանը շենքից դուրս է գալիս, բայց մի հատ փորձեք հասկանալ դուրս է գալիս ինչ անի, գնում է ոստիկանություն, թե դուրս է գալիս ժողովրդի մոտ։ Սա շատ կարևոր է։ Փորձենք հասկանալ եւ սառույցը հալվեց Ադրբեջան-Ռուսաստան։ Չեմ կարծում։ Ամեն ինչ ժամանակավոր է։ Ինչ է կանխատեսում։ Ինչու եկավ այս հանգրվանին, ինչ է կանխատեսում։ Տեսեք, մի հատ փուլ կար, օրինակ Ալիևը հիմա ինչ ստացավ Թրամփի միջոցով։ Ստացավ իր ուզած այդ Թրամփի ուղին, որը ինքը հիմա փորձում է դա դարձնել որպես միջանցք։ Ճիշտ է։ Այդ փուլում ինքը պետք է այսպես կոչված արևմտամետություն խաղար։ Այդ փուլում ինքը պետք է արևմուտքին ցույց տար, որ ինքը արժանի է որոշակի բոնուսների։ Որովհետև արևմուտքը անընդհատ իրեն ասում է մենք քեզ հնարավորություն տվեցինք Արցախը կորզեիր, իսկ դա մենք պետք է հստակ ֆիքսենք, որ 22 թվականի հոկտեմբերի 6-ին Արցախը հանձնվել է արևմուտքի քաղաքությամբ, Թուրքիայի միջնորդությամբ արևմուտքի քաղաքությամբ։ Հանցավոր այդ համաձայնությունը տեղի ունեցել Բայդեն, Էրդողան, Մակրոն, Միշել, Ալիև, Նիկոլ Փաշինյան համաձայնությամբ։ Այդ համաձայնությունը տեղի ունեցել այս մասնակիցներով։ Սա հստակ է։ Հիմա արևմուտքը Ադրբեջանին ասում է, որ դու ստացել ես բոնուս։ Մեր նպատակը հայերը չեն եղել, մեր նպատակը ռուսներն են եղել, մենք ուզեցել ենք ռուսներին վտարել այդտեղից։
հայերի ձեռքերով ենք դա արել, քանի որ եթե Արցախը հանձնում ես, արդեն ռուս խաղաղապահների թեման փակվում է, հայերի ձեռքերով ենք դա արել, բայց դու քո գործողությունը չես արել մեր հանդեպ, ինքը դրա համար այսպես հակառուսական ատամները ցույց տվեց, Ռուսաստանը որոշակի պրևենտիվ քայլերի գնաց կամ այսպես ռեակցիոն քայլերի գնաց, բայց Ռուսաստանը քանի որ խրված է Ուկրաինայում, ինքը չի ուզում երկրորդ, երրորդ ճակատ բացել իր համար, փորձեցին օգտագործել Վրաստանին, դա չստացվեց, եւ ահա ինքը հիմա մեղմացնում են, որովհետեւ այն ինչ որ արևմուտքից պետք էր այս պահին, ինքը ստացել է։ Հասկանում եք։ Ինքը ստացել է այդ արևմուտքից, դրա համար հիմա Ռուսաստանի հետ ոչ թե Այսինքն Զատուլինը ճիշտ էր, որ ասում է այդ հատուկ արվեց ստանալ ինչ որ պետք էր ստանալ արևմուտքից ստացավ, ժամանակը պետք է որ այսպես լարվածություն պահի Ռուսաստանի հետ, հիմա նորից վերադարձավ կարգավորում է։ Կա այդպիսի բան, բայց գլոբալ երկարաժամկետ ռազմավարական առումով Ռուսաստանն ու Ադրբեջանը ինչ որ մի փուլի լուրջ խնդիր ունենալու են։ Դա Հայաստանի հետ է կապված նաև։ Բայց դա մեզանից է կախված մեր խնդիրը, հասկանում եք։ Մենք պետք է մեր շահերի համար պայքարենք, որպեսզի ակնկալենք դաշնակից։ Եթե դու դաշնակից չունես, դաշնակիցը ասում են լավ, եթե դու հանձնվել ես, ուրեմն ես եւ առևտ, եթե Հայաստանի ղեկավարն է առևտուր անում Հայաստանի վրայով, ինչի պետք է ուրիշները չանան։ Կարող եք ինձ բացատրել եւ հիմնավորել։ Անելու են, վերջում էլ գցելու են ուրիշների վրա, ասելու են՝ «Վայ, արևմուտքը մեզ խաբեց, վայ, Ռուսաստանը մեզ խաբեց, վայ, այս ինչը մեզ խաբեց» եւ արդյունքում ոչ մի բան չենք ստանալու։ Հասկանում եք, սա է խնդիրը, մենք պետք է մեր խնդիրները ինքներս լուծենք, որովհետեւ կարողանանք դաշնակիցներից է քայլեր ակնկալել։ Շատ լավ, վերջին բանը, այս ամենավերջին ինֆորմացիան է, ես էլ ճիշտ ասած հիմա ձեր հետ միասին պիտի տեսնեմ։ Դիմացի գնային ամեն ինչ, ուրեմն բազմամավորներ եկան, տղեկան ամեն ինչ, հատիկ կգնան առաջ։ Ոչ մի բան չի եղել, ոչ մի բան չեն կարող անել, ով է որ ինչ մի բան անել, կպատասխան Հասկացա, հիմա գնում է ոստիկանություն, չեմ հասկանում, ինչ է անում։ Մի րոպե, մոտես մի րոպե ունայի։ Լավ, մենք լրատվությունը կնայենք կհասկանանք, բայց հետևեք, եթե ինչ-որ բան կլինի։ Տեսեք, էլի եմ ասում, մենք չդառնանք հրշեջներ, մենք ճիշտ է արձագանքը պետք է լինի, բանը պետք է լինի, բայց մենք պետք է իրանց թելադրենք։ Մենք պետք է իրանց թելադրենք, օրինակ հիմա դրա համար ես ասում եմ, ընտրությունների այս գործիքը պետք է օգտագործել, որովհետեւ մենք օրակարգ թելադրենք։